Բարև ձեզ, Ստեպան Գրիգորյան, յութուբյան ալիքի մասնակիցներ, այսօր օգոստոսի 27-ն է, մենք շարունակում ենք մեր աշխատանքը։ Միջև անցնելը բուն այսօրվա թեմաներին, շատ ակտուալ թեմաներին, ես պետք է ասեմ, որ որն է գլխավոր նպատակը մեր յութուբյան ալիքի, Ստեպան Գրիգորյան յութուբյան ալիքի։ Եթե դուք նկատել եք, ես կենտրոնանում եմ ու մենք ձեզ հետ քննարկում ենք արտաքին հարաբերությունների հարցերը, վերաբերվող Հայաստանին, վերաբերվող այլ տարածաշրջաններին, որոնք առնչվում են նաև մեր շահերի հետ։ Ես կենտրոնանում եմ մեր դիվանագիտության վրա, անվտանգային հարցերի վրա, ոչ միայն այն պատճառով, որ ես 35 տարվա փորձ ունեմ արտաքին քաղաքականության հետ կապված, փորձագիտական փորձ ունեմ, դիվանագիտական փորձ ունեմ ու կիսվում եմ ձեզ հետ իմ գիտելիքներով, նաև կարևորագույն մեր ֆունկցիան է ճշմարտությունը ձեզ ներկայացնել, օբյեկտիվ ինֆորմացիա տալ, որ մենք միասին ճիշտ եզրակացությունների գանք, զինենք սփյուռքայությունը ինֆորմացիոն, զինենք Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների օբյեկտիվ ինֆորմացիայով, ու դա ես անում եմ նաև այն պատճառով, որ փոքր երկրների համար, անչափ կարևոր են դաշնակիցները կամ կայուն մեկ դաշնակից, փոքր երկրների համար շատ կարևոր է դիվերսիֆիկացիան իրա, անվտանգության, տնտեսության, էներգետիկայի, առևտրի, փոքր երկրները, ցանկացած փոքր երկիր, խոցելի են, փոքր երկիրը չունի հնարավորություն ապահովել անվտանգությունը միայնակ։ Ուրեմն, մեր խնդիրները ձեզ հետ հենց կապված են արտաքին քաղաքականության հետ, Հայաստանի, հենց կապված են Հայաստանի անվտանգության հետ, ու այդ թեմաները հենց միշտ ես շոշափում եմ։ Այ եթե դուք ուշադրություն դարձրեցիք, վերջի ժամանակներս ես հաճախ ասում եմ, որ մենք գտնվում ենք ինֆորմացիոն պատերազմի տակ, այդ ինֆորմացիոն պատերազմը մեր դեմ ակտիվ վարում է Ռուսաստանը, Ադրբեջանը, մասամբ Թուրքիան, այլ խաղացողներն էլ մեր դեմ դա օգտագործում են, բայց պարզ է մասշտաբային մեր դեմ պատերազմի ինֆորմացիոն գալիս է Ռուսաստանից և Ադրբեջանից։ Հերթական ալիքը գալիս է հենց հիմա, չգիտես ինչու, զարմացնում է ինձ, ինչ-որ ակտիվացում տարբեր քաղաքական ուժերի, տարբեր փորձագետների, արդարացում Պուտինի քաղաքականությանը Հայաստանի նկատմամբ, ներկայացնել, որ այո, Ռուսաստանը չի աջակցել, բայց ոչինչ անենք, եկեք մտնենք Ռուսաստանի կազմ, սերտացնենք հարաբերությունները։ Ակնհայտ է, չէ, միամիտ չկա Հայաստանում, մարդ միամիտ չկա, Պուտինը նվիրեց Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանին, այո, իրենց շահերը շատ մոտ են հիմա Ռուսաստանի և Թուրքիայի ու Ադրբեջանի հետ, ու ինքը այդ քայլը արեց, ու մարդիկ ասում են, գիտեք, դե ինչ անենք էլի, ո՞նց ինչ անես, ուրեմն պետք է գնաս, ընտրես իրոք դաշնակից կայուն, վստահելի, եթե ստեղ սխալ արեցիր։ Չէ, իրենք ասում են, այնուամենայնիվ ուրիշ ճանապարհ չունենք, մեր առևտուրը Ռուսաստանի հետ է, գիտեք, ավելին, փորձում են աղավաղել ճշմարտությունը, փորձում են Նիկոլ Պաշինյանի վրա ամբողջ պատասխանատվությունը Ղարաբաղի հարցի հետ կապված գցել, ինչը մեղմ ասած ազնիվ չի,
Մենք գիտենք այս իշխանությունների թուլությունները։ Մենք ինքներս ձեզ հետ հաճախ քննարկում ենք դա, խորհուրդներ ենք տալիս կառավարությանը, մեկ-մեկ քննադատում ենք ու ճիշտ ենք անում։ Լավն էլ նշում ենք, բայց ինչ եմ ուզում ասել։ Այս ինչ կատարվեց Լեռնային Ղարաբաղի հետ, դրա հետ Նիկոլ Պաշինյանի կապը շատ փոքր է, թույլ է։ Ստեղ լրջագույն սխալներ նախկին իշխանությունների կողմից Հայաստանի, Ռուսաստանի ուղղակի դավաճանությունը, Ռուսաստանը չպայեց իրան որպես դաշնակից, ուղի հակառակը, պայեց իրան որպես թշնամի, ի դեմս Վլադիմիր Պուտինին, և պարզ է անխելք քայլերը նախկին և վերջի Լեռնային Ղարաբաղի իշխանությունների։ Բերեց դա կատաստրոֆայի, բարի բունի մաստով։ Ոչ միայն Ադրբեջանը կարողացավ մի մասը Լեռնային Ղարաբաղի պոկել Ռուսաստանի միջոցով, ոչ միայն կարողացավ փակել Ռուսաստանի հետ միասին Լաչինի միջածկը, նույնիսկ հանել հազար ամյակներով ապրող հայերին Լեռնային Ղարաբաղից։ Ու պատկերացնում եք, դերը Ռուսաստանի այդ պրոցեսում մեծ գլխավորը օտարել հայերից Լեռնային Ղարաբաղը, Արցախը հայության հիմա ես մասին եմ խոսում, ոչ միայն հայ ժողովրդից օտարել, նաև Արցախը հայությունից, ու չգիտես ինչու այսօր բավական մեծ թվով փորձագետներ, անհայտ, ճանաչված, պանիկյորներ, խուճապ տարածողներ, չոր խոսում են տարբերակ չկա, գնանք են դեղ և այլ և այլ, կասկածի տակ դնող մեր սուվերենությունը։ Դա կոչվում է ինվորմացիոն պատերազմ։ Այ հենց դա է պատճառը, որ հարցերը կապված անվտանգային համակարգի հետ Հայաստանի, ու անվտանգությունը Հայաստանի իր մեջ պարունակում է ոչ միայն բարեփոխում, բանակում, լավ բանակ ունենալ, կամ այլ ընտրանքներ ունենալ էներգետիկայի ոլորտում, չկախվածություն չունենալ կամ ուժեղ Ռուսաստանից, մի խաղացողից, նաև ինֆորմացիոն անվտանգություն։ Շատ բաներ լուծվում են ոչ թե մարտի դաշտում, այլ ինֆորմացիոն դաշտում։ Ու ցավում են, որ այդ խաղերի մեջ կան հայաստանյան քաղաքական ուժեր ու ոչ միայն պրոռուսական դաշտից, նաև այդպես կոչված պրոլիբերալական դաշտից, կապված նախկին նախագաներից մեկի հետ, այդ պրոռուսականները կախված են երկու մյուս նախագաների հետ, նաև ինչ-որ փորձագետներ։ Հիմա, եթե նկատել եք, նոր մեթոդ օգտագործվում է, ինչ որ մարդիկ խոսում են, չենք ճանաչել, չենք տեսեք կյանքում, ես ակտիվ այդ ոլորդում անվտանգային, քաղաքական, դիվանագիտական, արտաքին հարաբերությունները ակտիվ աշխատում են 35 տարի, նաև պատգամավոր է Գերագույն խորհրդի, նաև տարբեր համակարգերում աշխատող, նաև 2000 թվից փորձագիտական դաշտում ակտիվ աշխատող, անկեղ ձեզ ասեմ, շատերին չեմ էլ ճանաչում, ու շատերը տարիքով են, որտեղից են իրանք, ով է իրանց առաջ բերում Նաֆտալինից, երիտասարդներ էլ կան, գիտեք, ես միշտ կողմնակից էի, որ երիտասարդներ կան, բայց խոսալուց հասկանում ես, որ սրանք անկախ երիտասարդներ չեն, ու մեծ մասը ծառայում են այդ գաղափարին, որ հա, Պուտինը հանձնեց Ղարաբաղը, բայց հիմա ինչ անենք էլի, ոնց որ թասիպ չունեցող ազգի դիմում են, մեր ազգը թասիպ ունեցողը, գրագետը, մեր ազգը ու մեր յութուբյան ալիքի Ստեպան Գրիգորյան մարդիկ գրագետին, ու մենք բոլորս դեզետ շատ է լավ կհաշվարկենք, ով դրածոյ է այդ պրոցեսում, ով անկեղծ է հայ ժողովրդի դեմ դուրս եկել, բոլորին կհասկանանք։ Հիմա գնում է լուրջ պրոցես լուստրացիայի։ Բայց
ինչ որ անգլախոս, ռուսախոս, հայկական ազգանուներով բերում են նոր փուլը սկսվեն։ Ուշադիր եղեք, ուշադիր եղեք ժողովուրդ, այդ ուղղակի մեզ ու ձեզ վերաբերվում է, վերաբերում է մեր անվտանգությանը, մեր ապագայի։ Այդ փորձը մաքրել արյունոտ ձեռքերը Ռուսաստանի այսօրվա իշխանությունների, դա հանցագործություն է հայ ժողովրդի առջև։ Հիմա այսօրվա մասին։ Ուրեմն այսօր Մոլդովա պետության անկախության օրն է, Նիկոլ Փաշինյանն էլ շնորհավորեց անկախության օրվա կապակցությամբ Մոլդովայի նախագահին Տիկին Սանդուին։ Ես ուզում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի փորձագետ ուզում եմ շնորհավորել Մոլդովայի ժողովրդին անկախության կապակցությամբ։ Ու պետք է ասել, որ Մոլդովան շատ կարևոր երկիր է մեզ համար։ Այ համոզված եմ, դուք հիմա շշկրված եք, ասում ենք, հա, կարող է բարեկամական հարաբերություններ ունեմ, կամ լավ հարաբերություններ այսօր ունենք, բայց ինչով է կարևոր, հեռու գտնվող երկիր է, լավ, ինչ որ հարաբերություններ ունենք, լավ, անչափ կարևոր երկիր է հայ ժողովրդի համար։ Առաջինը իր պարամետրերով, չափսերով մոտ է Հայաստանին, փոքր երկիր է։ Երկրորդը, այդ երկիրը նույն վտանգները ունի, որը մենք էլ ունենք։ Օրինակ, ինֆորմացիոն պատերազմը Ռուսաստանի այդ երկրին է։ Ես չեմ ասում այլ վտանգների մասին, մերձ Նեստրի հետ կապված, մեր դեպքում դա Ղարաբաղի հետ կապված, Ռուսաստանի դիրքորոշումը, Ռուսաստանի ապակառուցողական, ապակայունացնող քաղաքացիություն։ Բայց կան ընդառնություններ, ընդհանուր բաներ նաև այլ ոլորտում։ Դուք գիտեք, որ Մոլդովան ազատ վիզայի ռեժիմ ունի Եվրոմիությանը։ Հայաստանը հիմա այդ գծով գնում է, Եվրոմիությունը որոշում ընդունեց Հայաստանի հետ սկսել վիզաների ազատականացման պրոցես։ Իր մեջ պարունակում է շատ քայլեր, բայց Մոլդովան դա կատարեց վաղուց է, 12 տարի առաջ, կամ 14 տարի առաջ, բայց Մոլդովան դա անցավ 3-4 տարում, մեզ պետք է անցնել հենց 3-4 տարում։ Նույն չափսի երկիր է, նույն պարամետրեր են, ուրեմն Մոլդովայի օրինակը անչափ կարևոր է մեզ համար։ Ու մեր պաշտոնյաները, ես համոզված եմ, հասկանում եմ դա, ու Մոլդովայի համապատասխան ինստիտուտների, նաև միգրացիայի ինստիտուտի, նաև արտգործնախարարության, հենց վիզաների հեշտացման հարցում հիմա պետք է շատ արագ աշխատեն։ Ու մյուս հարցը շատ նման, այնեւ որ ես կարդում եմ Մոլդովայի հետ կապված նորությունները, իրանք լուրջ պայքար են տանում այսօր Կրեմլի ագենտների դեմ և դեզինֆորմացիոն այդ պայքարի Մոլդովայի հասարակության դեմ։ Ստեղ էլ մենք կարող ենք խորտակցել, քննարկել, նայենք ոնց են իրանք այս վերջի կես տարվա մեջ լրջագույնս թեթևացրեցին վիճակը։ Չմոռանամ, որ իրանք փակեցին շոր կուսակցությունը, այդ հայտնի ալիգարխի կուսակցություններ, որը հենց ռուսական սախ նարատիվները տարածում էր, իրանք փակեցին։ Իրանք ձերբակալեցին մի քանի ղեկավարներ այդ կուսակցության, ով ապակառուցողական օտար երկրի բանները, գաղափարները մտցնում էր երկիր, ու բավական կայունացավ։ Իրանք, դուք գիտեք, նոն գրատա հայտարարեցին շատ ու շատ հայտնի ռուսական բլոգերներ, Z բլոգերներ ու շատ ու շատ քաղաքական գործիչների Ռուսաստանի նոն գրատա հայտարարեցին, ու ահագին հեշտացավ վիճակը ներսում, ահագին հիմա ավելի հանգիստ է։ Մենք ցավով այդ քայլերը չենք անում, ես կոչ եմ անում կառավարությանը Մոլդովայի փորձը ուսումնասիրել, քանի որ երբ որ կուսակցությունները միանում են ու կուսակցության
դեմքերը հիմա ելույթներ են ունենում, հարցականի տակ են դնում Հայաստանի անկախությունը։ Ես համոզված եմ, որ մենք հիմա իրոք կառավարության հետ իրար չենք հասկանում։ Կառավարության մեջ Հայաստանի կա շփոթություն, խոսքի ազատության եւ անվտանգության հարցերի մեջ։ Ես մեծ կողմնակից եմ խոսքի ազատության։ Բայց դու գիտեք, որ խոսքի ազատությունը ավարտվում է այնտեղ, որտեղ որ անվտանգությունը հարցականի տակ է դրվում կամ անկախությունը պետության հարցականի տակ է դրվում։ Դա գնում է քրեականով, հասկանում եք։ Հիմա մեզ մոտ մարդը ասում է, «Չէ, ես ազատ խոսքի իրավունք ունեմ»։ Մենք չպետք է ունենանք անկախություն։ Մենք առանց Ռուսաստանի չենք կարող ապրել։ Չհասկացա։ Ասեք ձեր կարծիքը, բայց ի՞նչ կապ ունի դա անկախության հետ։ Ինչի քարոզում։ Քարոզում մտնել Ռուսաստանի կազմ կամ այդ Բելարուս-Ռուսաստան այն դաշնակցային, չգիտեմ թե ոնց է դա կոչվում, պետություն, դա կոչվում է, որ դու Հայաստանի անկախությունը հարցականի տակ ես դնում։ Ու դրանով պետք է ոչ թե ես զբաղվեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացի կամ փորձագետ կամ դուք, այսպիսի հարցերով պետք է զբաղվեն հատուկ ծառայությունները ու պետական ինստիտուտները, նաև այդ պում դատախազություն։ Ուրիշ բան է, մարդը գալիս ասում է, գիտեք ինչ, մենք անկախ պետություն ունենք, սոցիալիզմ ճանապարով պետք է գնանք։ Ես էլ ասում, չէ, լիբերալ ճանապարով։ Այդ դա տարակարծություն է, տարբեր մոտեցումներ, տարբեր հայացքներ։ Կամ, երբ որ մենք խոսում ենք, ասենք, ավելի այդպես զգայուն հարցերից, դելիմիտացիա դեմարկայցայից եւ այլն, մենք կարող ենք վիճել, կարող ենք ասել, սխալ էր Թավուշից սկսել։ Ես ասում եմ, սխալ չէր։ Միջ այդ պահը, երբ որ տարածքային ամբողջական ցուցակ հարցը շոշափվում է։ Բայց երբ որ ինչ որ մարդ ասում է, չէ, տանկ էլի մի երկու գյուղ, որ խաղաղություն լինի, այդ դա քրեականորեն պատժելի առարկ է։ Ուրեմն կառավարությանը ասում եմ, այդ տարբերությունը դու պետք է իմանաք։ Հիմա ով է միամիտ ու չի հասկանում, որ Ֆրանսիան ձերբակալեց Դուրովին Telegram ալիքի հիմնադիրներից մեկին, ոչ միայն այն պատճառով, որ Telegram ալիքով վտանգնել առաջացան երիտասարդների համար, այդ ալիքներով տարածվում է թմրադեղեր, ու դա լուրջ վտանգ է։ Այլ սխալներ արվեց Telegram ալիքներով տարբեր, ու Ֆրանսիան իրոք դնում է այդ հարցը։ Բայց ով է միամիտ, չենք հասկանում, որ այս դուրը մտավ Ադրբեջան, ով է միամիտ, ու չի հասկանում, որ ինքը մտավ Ադրբեջան, Պավել Դուրովը, երեք շաբաթ Ադրբեջանում էլ հանդիպել է Ալիևի հետ, որ դա ուղղակի այդպես ընկերական հանդիպում է։ Պարզ է, Ալիևի հետ իրանք մշակում էին հարցեր կապված Ֆրանսիային ոնց հարվածել, ոնց հեղինակությունը գցել եւ այլ եւ այլ։ Պարզ է դա։ Ու Նոր Կալեդոնիայի խնդիրները, այլ Ֆրանսիայի տարածքների անդերծովային հետ կապված պատահականություն չէր։ Այնտեղ ինֆորմացիոն աշխատանք կատարվեց Ֆրանսիայի պետության դեմ։ Ու Telegram ալիքները ֆիքսված է, որ դրանում ունեին լումը։ Հենց դա բզում է Ադրբեջան, այդ մեծ գաղտնիք չի։ Ուրեմն Ֆրանսիայի կառավարությունը, այո, դեմոկրատական երկիր է, այո, ինչ կլինի օրենքի շրջանակներում, բայց պատական չի, որ այդ դուրովին, որը վերցրեց Ֆրանսիայի քաղաքացիությունը ու դա գլխավոր իրակայականությունն է, ձերբակալեց։ Դա վտանգ է նաև քաղաքական իրանց երկրի դեմ։ Ինչու՞ է մեղքը Պավել Դուրովին, նրանում,
որ ի տարբերություն Facebook-ի, ի տարբերություն YouTube-ի, ինքը չի պայքարում այդ նեգատիվ երևույթների դեմ, սուտ լուրերի տարածում, չի պայքարում ատելության խոսքի դեմ, բայց լծակները իրա ձեռքում է, ինքը ստեղծեց այդ ցանցը, սոցցանցը։ Ուստեղ Ֆրանսիան, հասկանալով այդ վտանգները, սկսեց զբաղվել այդ մարդով։ Հիմա աղմուկ մի մասը մարդկանց իբր լիբերալներ բարձրացնում են, դա խոսքի ազատության դեմ է, ովա, չի հասկացա։ Եթե Telegram կանալով տարածվում է երիտասարդների մեջ թմրադեղերը, եւ որ Telegram կանալում ասում են, այս ծառի տակ թմրադեղ դրեցի, ես $10 ուղարկեի $10։ Էդ ի՞նչ խոսքի ազատություն մասին է խոսքը։ Տեսեք, ես բերեցի լուրջ պետության օրինակը, որը արձագանքում է այդ մարտահրավերին։ Էդել Ֆրանսիան հզոր երկիր, հզորագույն երկրներից մեկը, մեծ գաղտնիք չի, Ֆրանսիայի բանակը, Ֆրանսիայի ռազմական տեխնոլոգիաները առաջատարն են աշխարհում, բայց ինֆորմացիոն պատերազմում պայքարի մեջ են։ Ուրեմն, վերադառնալով Մոլդովային, ես ասեցի, Մոլդովայի հետ մեր կառավարությունը ակտիվ հիմա պետք է աշխատի ինֆորմացիոն պատերազմ կանխելու հարցերով, ոնց ինֆորմացիոն պատերազմների դեմը առնես, եւ անպայման վիզա լիբերալիզացիայի հարցով։ Իրանք ունեն փայլուն փորձ 3-4 տարում դրան հասնել, մեզ պետք է շուտ հասնել, քանի որ այդ ռեֆորմները իրենց մեջ պարունակում են սահմանների կառավարում, օրենսդրական ակտերի բարելավում, մեր անձնագրերի ավելի որակյալ ունենալը, կենսաչապական անձնագրերի, քանի որ այդ դեպքում մեր քաղաքացիներին չեն կորցնի, իրանք դուրս կգան ու պետք է վերադառնան։ Հիմա երբ որ անձնագրերը կենսաչապական չեն, ինքնությունը թաքցնել հեշտ է։ Ուրեմն այդ պրոցեսը կարևոր է մեզ համար, ուրեմն այդ ուղղությամբ պետք է աշխատենք։ Ես պետք է ասեմ, մենք պետք է սովորենք օգտագործել հակասությունները ուրիշների միջև։ Օրինակ, դու գիտեք, որ զարգանում է սկանդալը, զարգանում է սկանդալը ԵԽԽՎ-ի միջև եւ Ադրբեջանի կառավարության միջև։ Դու գիտեք, որ երեկ ես ասել եմ, Ադրբեջանի կառավարությունը մեծ թվով ԵԽԽՎ-ի Եվրոխորհրդի պարլամենտական վիաժողովի, խորհրդարանական վիաժողովի պատգամավորների նոն գրատա հայտարարեցին, անցանկալի անձ Ադրբեջան։ Քանի որ շատերը ակտիվ հայտնի մարդիկ են, իրենք պետք է մասնակցեին COP29-ը այդ միջոցառման, որը նոյեմբերին կանցնի Ադրբեջանը։ Ավելին, շատերը մտածում են, որ դա այդպես մի անգամ մեծ կոնֆերանս եւ վերջ։ Ոչ, հիմա անընդհատ գնում են տարբեր ուղղությունների հետ կապված, այդ կլիմային փոփոխության հետ կապված, այնտեղ շատ-շատ տարբեր ուղղություններ են, տարբեր ուղղությունների հետ կապված միջոցառումներ, իրար հետևից հիմա անցնում են Բաքվում։ Ու շատերը այդ պատգամավորները հայտնի են ու պլանավորում են մտնել Ադրբեջան։ Հիմա բոլորի վրա, ես հիշում եք, ասել են միջև 100 հոգի են, այսօր ավելի ճիշտ թիվը տալիս եմ, 76 պատգամավոր 26 եվրոպական երկրներից, 26 եվրոպական երկրներից զրկվել են իրավունքին մտնել Բաքու։ Դա մարտահրավեր է նետած Ադրբեջանի կողմից դեմոկրատիային, Եվրոխորհրդին, եվրոպական ամբողջ համայնքին։ Ու պարզ է, այդ համայնքը չէր կարող չպատասխանել, պատասխանեցին, օրինակ Մարկուս Վիխելը, Շվեդիայի պատգամավորները 6 հոգին քվեարկեցին իօքուտ զրկելու Ադրբեջանի պատվիրակությունը ձայնի իրավունքից եւ մասնակցելու ԵԽԽՎ-ի նիստերին։ Հիշում եք այս տարվա հունվարին։ Հենց մարդու իրավունքների ոլորտի խախտումների համար եւ էթնիկ զտման համար, որը կատարվեց Լեռնային Ղարաբաղի հայերի դեմ։ Այդ կարևոր է շատ հասկանալ։ Ու Մարկուս Վիխելը ասեց, ես զարմացած չեմ,
վեց պատգամավոր Շվեցիայի հիմա non-grata հայտարարվեցին, ես զարմացածվել, ես բարձացրել եմ հարցեր, օրինակ, որ ադրբեջանցի կաշառում են ԵԽԽՎ-ի պատգամավորներին։ Մեծ սկանդալ է դա, պատճառը, որ իրանք մեզ վեց պատգամավորներին Շվեցիայի մերժեցին։ Ֆրանկ Շվաբը, այդ հայտնի դեմք է, ղեկավար է Գերմանիայի պատվիրակության ԵԽԽՎ-ում, ի պարզ է, ինքն էլ է ցուցակի մեջ մտավ ու ինքը ասեց, որ դա ցույց է տալիս, որ բացարձակ դիկտատուրա է Ադրբեջանում։ Դա նշանակում է, որ Ադրբեջանը եվրոպական համայնքի անդամ չի։ Թեոդորոս Ռուսոպուլոս, ինքը ԵԽԽՎ-ի Եվրոխորհրդի պարլամենտական վիաժողովի նախագահ է, ինքն էլ արձագանքեց ու ասեց, դա միայն կբերի Ադրբեջանի վատթարացման այդ կազմակերպության մեջ։ Հիմա ինչի ես այդքան երկար մանրամասն դա բացատրում եմ։ Մենք եթե ուզում ենք, որ մեր վրա չհարցակվի Ադրբեջանը, եթե ուզում ենք, որ Ադրբեջանը մեր վրա չհարցակվի, հույսում եմ, որ բոլորս ուզում ենք, ավելի հակված լինի խաղաղության, պետք է ուժեղացնենք այս ճնշումը ԵԽԽՎ-ի Ադրբեջանի վրա։ Ադրբեջանը իր սխալները անում է, լավ, բայց մենք ունենք ԵԽԽՎ-ի պատվիրակություն, անպայման պետք է ուսումնասիրեն այն ցուցակը պատգամավորների, ովքեր կողմ քվեարկեցին 76 հոգու, դրս ողջունել իրանց, նամակներ գրել։ Երկրորդը, ուսումնասիրել, ով ձեռնպահեր նիստում էր նստած և ով դեմ քվեարկեց, այնտեղ եթե չեմ սխալվում 9 հոգի դեմ էին ու բավական մեծ թվով ձեռնպա։ Քանի որ Ադրբեջանը հիմա իրենց կոլեգաներին non-grata հայտարարեց, այլ լուրջ քայլ է քաղաքական, շատ լուրջ քայլ է, շատ լուրջ հարված է հեղինակության ԵԽԽՎ-ի։ Իրանց այդ խուսալ, որ այդ ձեռնպահ եղածները, դեմ քվեարկողները կամաց-կամաց խելքի գան։ Այ հիմա իրանց այդ պետք է աշխատանք տանել, ուշադրությունը դարձնել, իմ տվյալներով այդ 76-ի մեջ, որ ասում են 26 երկիր, մեծ մասը հին Եվրոպայի պատգամավորներ էին, պարզ է, Գերմանիայի, Ֆրանսիայի, Շվեցիայի, Ֆինլանդիայի, Նորվեգիայի եւ այլ եւ այլ, Լյուքսեմբուրգի, Կիպրոսի, Հունաստանի, իմ տվյալներով իտալացիք չեն քվեարկել, իմ տվյալներով, հիմա պետք է ամեն ինչ ստուգել, անպայման պետք է աշխատել հիմա մյուս պատգամավորների հետ, ովքեր օրինակ նիստում չեն եղել, ու այդ ուշադրությունը դարձնել այդ լկտի պահվածքի, հա, իրանք իրանց հողովակներով կիմանան, բայց մի բանը դու աշխատանք ես տանում, դու ուշադրությունը դարձնում ես այդ պահվածքի, պետք է հիմա աշխատել Մոլդովայի, Ուկրաինայի պատգամավորների հետ, փոխվում է մթնոլորտը Ուկրաինայում էլ մեր նկատմամբ, դու գիտեք, մեր կառավարությունը շնորհավորեց եւ Նիկոլ Փաշինյանը, եւ նախագահ Հայաստանի, եւ Ալեն Սիմոնյանը շնորհավորեցին, եւ արտգործնախարարությունը շնորհավորեցին Ուկրաինայի ժողովրդին անկախության կապակցությամբ։ Ինչքան ես գիտեմ, հիմա ակտիվ գնում է միջ դիվանագիտական կոնսուլտացիաներ եւ այլն, գնում է process։ Այդ process-ը այն պետությունների հետ, ովքեր նախկինում Ադրբեջանի հետ իդեալական էին, նույն Մոլդովան, նույն Ուկրաինան, հիմա շարունակել աշխատել, այս որ իրանք իրենց պատգամավորները ԵԽԽՎ-ում ի վերջո չմնան նեյտրալ կամ դեմ չքվեարկեն այն ռեզոլյուցիաների, այն բանաձևի, որով Ադրբեջանը զրկվեց ձայնի իրավունքից։ Եթե Ադրբեջանը ԵԽԽՎ-ում մեկուսանա կամ ընդհանրապես հանեն ԵԽԽՎ-ից, դա լրջագույն գործոն կլինի դրական մեզ համար։ Ինչու? Քանի որ այդ ճնշումը կբերի նրան, որ Ալիևը կվախենա շատ ու շատ բաներից, շատ ու շատ լուրջ հետևանքներից, ինքը խաղում է այդ բանի վրա, որ ինքը Եվրոպային գազ է տալիս, Եվրոպան բարեկամական հարաբերություն, աշխատեք հիմա, օրինակ իտալական
պատգամավորների հետ, Բուլղարիայի մի շարք երկրների, ովքեր ինչ որ նավթային շահեր ունեն Ադրբեջանի հետ, կամ Հունգարիայի պատգամավորների։ Այդ իմ առաջարկը մեջ պատվիրակության է ԵԽԽԲ-ի։ Դա սպիչի կողքից նայել։ Սրվում են հարաբերությունները Ադրբեջան ԵԽԽԲ-ը, դա կբերի լուրջ հետևանքների Ադրբեջանի համար, միանշանակ դուք տեսնում եք, բայց մենք էլ չպետք է կող կանգնենք։ Ադրբեջանը լուրջ վտանգ է ներկայացնում մեզ համար։ Շատերը չեն հասկանում, ինչ է նշանակում, որ վերջի երկու ձերբակալություններ, մեկի մասին ես ասացի, տղամարդ գիտնական ձերբակալեցին, եւ մի հատ էլ կին կա, դեր ինֆորմացիա չկա, մի կին էլ ինքը ձերբակալեց, ու ազգի դավաճանության մեջ են մեղադրվում, առաջի անգամը, որ մեղադրվում են դրա համար, որ ուզում էին հաստատել կապեր հայերի հետ, Հայաստանի փորձագետների, հասարակական գործիչների հետ։ Այդ նշանակում է, որ Ալիևը չի պլանավորում խաղաղություն հաստատել, դուք հասկանում եք, ու բաց դրա համար դատում են մարդկանց։ Ուրեմն, ինչքան պրոբլեմ ունենա հասարակության հետ, աշխարհի հետ Ադրբեջանը, այդքան մեզ համար լավ։ Այդքան ավելի քիչ հավանական է, որ իրանք նաև այս ուղղությամբ նորից ագրեսիայի գնան։ Լավ կլիներ, եթե Ադրբեջանը տոտալիտար կամ բռնապետական երկիր չլիներ, լավ կլիներ, բայց հիմա էտա փաս, էտա Ալիևը տանում է Ադրբեջանը ավտորիտար ռեժիմից դեպի բռնապետություն։ Դանում է բաց, ու այդ կոնտեքստով պարզ է, որ Ալիևը Պուտինի հետ համաձայնության ինչ որ հարցերում եկան, ինձ համար ակնհայտ է, որ համաձայնության եկան Սյունիքի ճանապարհի հետ կապված, օտարելու մեզանից, ու չգիտեմ ինչու Հայաստանում սկսում են ասել, չէ, Պուտինը գնաց հաշտեցնելու, Պուտինը գնաց զգուշացնելու Ալիևին, որ չհարցակվի, ուղի հակառակը իրանք պայմանավորվեցին։ Շատերը չեն հասկանում ինչու հիմա Բայրամովը գնաց այսօր ու այսօր հանդիպում է Ֆիդանի հետ, Թուրքիա արտգործնախարարի հետ։ Ի պաշտոն է հայտարարված է Թուրքիայի կողմից, որ կքննարկվեն հարցեր կապված հայ-ադրբեջանական բանակցությունների խաղաղության պայմանագրի հետ կապված եւ թուրք-հայկական հարաբերությունների մասին, նաեւ սահմանների բացման։ Այդ ամբողջը պետք է ուշադիր ուսումնասիրենք։ Տեսակ, իմպուլսը տրված է Պուտինի կատ Բաքու, պայմանավորվեցին մեզանից զրկել մեզանից Զանգեզուրի ճանապարհը, հիմա Բայրամովը թրավ Թուրքիա, նայել Թուրքիայի դիրքորոշումը, այնտեղ կարողա Թուրքիան ինչ որ առաջարկներ անի, ճշտումներ անի, պարզ է Ադրբեջանը առանց Թուրքիայի դժվար կլինի քայլերի գնալ, ու կասկած ես չունեմ, որ Ադրբեջանը գնաց Թուրքիա, այս հարցով, որ Թուրքիան համաձայնվի, որ իրանք Ռուսաստանի հետ մեզանից զրկեն Զանգեզուրի, այդպես կոչված Զանգեզուրի միջանցքը, մենք ասում ենք Սյունիքի ճանապարհը կամ Մեղրի ճանապարհը, ոնց ուզում եք ասեք։ Ինձ համար դա շատ կարևոր է հասկանալ դա, ու ինձ համար անհասկանալի է, որ օրթաընկան մի կողմից իբր դեմոկրատական լիբերալական ուժեր, կապված նախկին նախագահներից մեկի, ու օրթաընկալ պրոռուսական ուժեր կապված նախկինների հետ, այդ երկու նախկին նախագահների հետ։ Օրթաընկան չէ Ռուսաստան, չէ պետք է մտնենք, չգիտեմ ինչ, առանց իրանց արևտրի բան չի լինի, անենք դիվերսիֆիկացիա արևտրի ոլորտում, էլ կտեսնենք, որ արդյունք կլինի։ Այս ոնց է ռազմատեխնիկական ոլորտում, այս մեկ ու կես տարի այլընտրանքներ գտանք, իդեմս Ֆրանսիայի, Հնդկաստանի, իդեմս Հունաստանի, Գերմանիա, այլընտրանքներ գտանք ռազմատեխնիկական ոլորտում, ու այդ ուղղությամբ Ամերիկան, Միացյալ Նահանգները պատրաստ են աշխատել, ու ստեղ սկսեց դզվել իրավիճակը։ Ուրեմն արևտրի ոլորտում ոչ պակաս մենք կարող ենք արագ արդյունքի անցնել։ Միտքս ինչում է, այդ զարգացումները ամբողջ է շատ լուրջ բաներ են, պետք է հետևես։ Գիտեք, ես զգում եմ, որ այդ վտանգների աստիճանը չի ընբերվում
մեզ մոտ, չեն ըմբռնում, կամ միտումնավոր ինֆորմացիոն հոսքեր են ուժեղացնում, որ մեր հասարակությունը ապակողորոշի, չհասկանա, ինչ է կատարվում, միշտ էր շատ հասարակ բան, հերթականական Պուտինը Ալիևի հետ պայմանավորվեցին մեզ արվացել, օտարելու համար այս ճանապարհը հարավային, բոլորը հասկանում են, բացի մեջ այդ առանձին քաղաքական ուժեր, փորձագետներ, ովքեր չգիտեմ ում, ում պատվերն են կատարում, միջդեր Վլադիմիր Պուտինը զրկեց մեզ Լեռնային Ղարաբաղից, Վլադիմիր Պուտինը շարունակում է հակահայկական քաղաքականություն, դա ստիպված են ընդունել բոլորը, բայց այդ ինչ լոգիկա է, ասում են, բայց այնուամենայնիվ արի գնանք մտնենք Ռուսաստանի կազմին, դա հանցագործություն է մեր օրենքների համաձայն, ես հույսով եմ, որ մեր կառավարությունը քայլեր կանի, անպայման հույսով եմ, որ կանեն, բայց նորից կրկնում եմ, ակտիվացումը ինֆորմացիոն դաշտում Հայաստանի դեմ, հայ ժողովրդի դեմ, մեր անկախության դեմ ու դժբախտաբար սպասարկողներ կան այս հակահայկական ինֆորմացիոն պատերազմի նաև Հայաստանի ներսում, դա լուրջ վտանգ է, ուզում եմ զգուշացնել կառավարությանը, որ այդ ուղղությամբ պետք է սկսեք մտածել, միջ նոր հանդիպումներ, հարգելի Ստեփան Գրիգորյան, YouTube-յան ալիքի ակտիվ մասնակիցներ,